Çıkar mı? Այս ամիս արդեն 8-րդ ամիսն է, 3 տարի, 8 ամիս, և այս առումով, եթե մենք հետաձգել ենք այս դատական լիստը եւս 6 շաբաթ հատով, իմ պաշտպանյալի կալանքի տակ գտնվելու հարցն է։ Ատրեմ բան։ Իհարկե չեմ ուզում, որպեսզի Արմեն Բիլյանը իմ ասածը սխալ հասկանա, բայց իհարկե այս արգումենտը իմ համար ընդունելի եւ հասկանալի չէ, որովհետեւ նենց տպավորություն է ստեղծում, որ հեսա վաղը ազատելու են կալանքից, մի շաբաթ հետաձգվում է այս հարցը, սա մի հարցը, որ պետք է քննարկվի այսօր, այս ցուցմունքները առանցքային նշանակություն ունեն, հենց նաեւ Արմեն Բիլյանի առաջադրված մեղադրանքի հանգամանքների կարևոր փաստերի վերաբերյալ եւ հենց դրանք եւս էական են լինելու այդ հարցի քննարկման հետեւաբար այս մասով իմ համար առնվազն ես չեմ կարող այդ տրամաբանությամբ դիրքորոշում ներկայացնեմ, իսկ ժամանակի համար ես իմ կողմից ինչքան որ հնարավոր է առաջարկներ ներկայացրեցի, մեր կատարած աշխատանքն էլ առաջարկեցի, այն ինչ որ ձայնագրությամբ պետք է լինի, ենթադրենք այս դրվագներին վերաբերող տարբեր ցուցմունքներ, ինչպես Պավլիկ Մանուկյանի, ինչպես էլ Արմեն Բիլյանի, ինչպես էլ մնացածի, մենք այդ սղագրություններն ենք, այդ էլ կարամ առաջարկեմ, ես ինձ հասանելի բոլոր փաստաթղթերը, որ դատարանից էլ մի օր շուտ լինի կարամ առաջարկեմ, ուրիշ կերպ չեմ կարող նպաստել, բայց դե իհարկե նաև հասկանում եմ, որ ողջամիտ է այս խնդրանքը, որտեղ մեզ էլ պետք է հստակ բոլոր իր իրավունքներն ու պարտականությունները գիտակցող վկայի ցուցմունք, մեզ պետք չի մի ցուցմունք, որ հետո ենթադրենք վկան պատմի մեզ, որ այսինչ բանը լավ չի հասկացել, որ ասել է, ու այս մի քիչ այլ կերպ է եղել ու չի իմացել դրա վերաբերյալ ակնհայտ որ համատեքստում եք ասում, որ պաշտպանը ծանոթ լինի, հաստաբանը ծանոթ լինի, մենք իմանանք, որ վկան հստակ ունի իրավաբանական օգնություն, հստակ գիտակցում է բոլոր ասացների եւ հետեւանքների, չեմ ուզում վախասել ոչ մի, եւ դրական եւ բացական բոլոր հետեւանքներն ու պարտականությունները, ու հետագայում այս արդեն հարցականները բոլոր փակվեն, որտեղ մենք չենք կարող ասել այս հարցին անդրադառնալ։ Խնդրեմ, Արմեն Բիլյան, կարծիք։ Պարոն Մակյան, լսեցի մոտարապես ինչի մասին է գնում խոսակցությունը, ես դեմ չեմ, որ մի շաբաթով հետաձգվի, քանի որ ոչինչ, 3 տարի 8 ամիս իմ արդարությանը սպասել եմ, ոչինչ, մի շաբաթ էլ կսպասեմ իմ արդարությանը, բայց նորից եմ կրկնում, իմ արդարությունը պետք այս դատարանից վերցնեմ ու դուրս գամ։ Մեղադրանքի կողմի կարծիքը Մանուկյան, հետո Մեղադրանքը։ Պարոն Մակյան, ես վստահ եմ, որ դատարանում ցուցմունք տված մեր ապստամ մեգերների տված ցուցմունքներով դատարանը համոզված, որ Արմեն Բիլյանը ներկա չի եղել, բայց ես հարց եմ քննարկում էլ միջշեղը քննարկում եք իսկզբան պաստաբանին գործինութեր տրամադրել, չտրամադրելու, նրան ծանոթանալու, ժամանակ տալու, Էդգար Սողոմոնյանի հարցակնությունը հետաձգելու հարցը ստեյության, եթե ասելու բան ունեք, ասում եք։ Չունեմ։